եւ Որդվո եւ Օգուին Սրբո ամեն։ Ճշմարիտ գսեմ ձեզի, առաջին հրավիրյալներեն ոչ մեկը ինձի սեղանագից պիտի ըլլա։ Այսօր սիրելի ավադացյալներ, այս սուրբ խորանեն գարտացվեցավ Ղուգասու ավետարանի 14-րդ գլուխը, որու մեջ Քրիստոս դարբեր արիտներով մարդոց հոգիի բրգության գաղափարին ընդմեջեն գեն ցաղավարական թասեր գփոխանցե, թե ինչպես պետք է հարաբերենք մենք որպես մարդ իրարու հետ, ինչպես պետք է հարաբերենք մենք որպես մարդ Աստուծո հետ, իսկ երրորդ մարդ ինքն իր անձին հետ ինչպես պետք է հարաբերի։ Եթե մեկ թրվակ առաջ երթանք այսօրվա Ջաշու ավետարանեն, հոմ պիտի տեսնենք, թե Հիսուս եւ իր առաքյալները հարսանիքի մը հրավիրված էին։ Առաքյալները գնթարաչեն, արակ գմտնեն խրախճանքի սրահ եւ յուրաքանչյուրը կսկսի առաջին դեղը փնտրել, թե ուր պիտի նստի, ինքզինք հարկված ուր պիտի ըսկա, բայց Հիսուս հերուն գնա եւ գտիդե այլ հրավիրյալներու, նաեւ որոնք գսե մանիշագակույն պեհեզներ հակած եւ գուքան ու պնդրդուքի մեջ կմտնեն, թե իրենք ուր պիտի նստին, ուր է իրենց արժանավայել դեղը եւ այսպիսի ընթացք մը կստեղծվի հարսանեկան խրախճանքի սրահին մեջ, ինչ որ այս օրերուն նաև դեղի կունենա, ոչ թե միան այս ցամաքամասի ամենուր։ Հիսուս իր առաքյալները կգանչե եւ իրենց կթելատրե, գսե երբ հրավերի մը գերտակ, մի փորձեք առաջին աթորը նստիլ, կացեք հետին աթորը նստեցեք։ Եթե դուք իսկապես արժանի եք առաջին աթորը նստելու, գոչունքի դերը գուքա հարկով, բադվով կեզի գսե, բարեկամ արջև անցիր, որովհետև քու դեղդ հոն է, դուն ավելի հարկված, բադվված գերտաս քու դեղդ կկրավես։ Բայց երբեմն հագարակն ալ կբադայի գսե Հիսուս, երբ հարսնեդերը դեսնե, որ տուն քու դեղդ չես նստած, գուկա եւ կեզի գսե բարեկամ, ելիր ոսկե եւ կնան նստիր այդ հետին աթորը, որովհետեւ քեզ մի ավելի արժանավորներ պիտի կան եւ պիտի նստին այս աթորի վրա։ Գտեսնեք, թե մեր դերը ոչ թե միայն մարդիկ կհրավիրե հոգի բրգության, սատանայի գաբանքները ազատելու, այլ նաև երկրավոր կյանքի մեջ մեզի գեն ցաղավարության տասը գուդա, որ դժբախտաբար շատեր չեն կործատրեր իրենց առօրյայի մեջ։ Այս տասը գուդա հրավիրյալներուն ավաթարնալով գոչունքի դիրոջ, որ այդքան մարդ հրավիրած է, դառնալով անոնց գսե, երբ խրախճանքի մարդ պիտի հրավիրես, մի հրավիրեր այդպիսի անձեր, որոնք գրնան քեզի փոխադարձել։ Այսօր տուն կհրավիրես, վաղը գագնգալես, որ այսօրվա հրավիրած անձդ քեզ հրավիրե իր դունը, եւ գամ գոչունքի հրավիրյալ բոլոր
հրավիրյալները գտելատրե գոչունքի դիրոջ եւ այսօր մեզի եթե տուն հրավերմը պիտի դաս մի հրավիրեր այդպիսի անձեր որոնց մետ ուն ագնգալություն ունիս որ վաղնալ ինք քեզի հրավիրե այլ հրավիրե այդպիսի անձինք որոնք կարողություն չունին քեզի փոխադարձելու այն ադեն աստուծոքով բարիք մը գարցանակրվի քու հասցեիդ որ տուն կարողացար այս երկրի վրա հրավիրել անձը որու համար բարիք եղավ քու հրավերդ որովհետև ինք անձնապես չի կարողանար այդպիսի հրավերներու երթալ ավատարնալով գխոսի իր նշանավոր արագը այն արագը որ մինչև այսօր բահած է իր աժմիականությունը գսե օրմը տակավոր մգար որ իր զավակը պիտի ամուսնացնե ամիսներ առաջ հրավերներ կղրգե ինչպես որ մենք կղրգենք եւ գագնգալե պատասխաններ որովհետեւ իր հրավիրյալ սրահին սեղանները հրավիրյալներով լեցնե գուկա հարսանիքի օրը գղրգե իր ձարաները եւ գսեկացեք բոլոր այդ հրավիրյալներուն լուր դվեք թե հարսանիքը պատրաստ է գսպասենք ցեզ որբեսի սկսենք մեր ուրախության ձարաները գերտան առաջինին կով եւ գսեն հրամեցեք առաջինը կպատասխանե օ ներողամիտ գտնվիր պիտի չի գրնամ կալ որովհետեւ նոր արդմը կնեցի պիտի երտամ զայն չափեմ որովհետեւ նոր կորձի պիտի սկսեմ ներողամիտ թող գտնվի հրավիրյալին դերը երկրորդին երտա գսե շատ ներողամիտ գտնվեցեք որովհետեւ արդս հերգելու համար 5 զույգ եզ կնեցի Բիդերտամ at եզերը կնեմ դեսնեմ եւ բերեմ որբեսի հաջորդ օրը կորձի սկսեմ երրորդին երթա երրորդը գսե շատ ներողամիտ գտնվիր նոր ամուսնացած եմ գինս հարսս ցկելով չեմ գրնար երթալ հարսանիքի թող ներողամիտ գտնվի հարսնեդերը Ձարաները հուսախապ գվերաթարնան և գբատմեն իրենց դիրոջ, թե հարսանիքի հրավիրյալները զանազան բաժարներով պիտի չի կարողանան կալ քու հարսանիքիդ։ Դերը գտելատրե իր բաշտոնյաներուն, գսե կացեք շրջակայեցեք, ով որ դեսնեք ջամփան ըսեք, որ մեր դերը հարսանիք մը գազմագերված է և հրամեցեք հարսանիքին ներկա գտնվեցեք, որովհետև չեմ ուզեր, որ իմ հարսանիքի սրահիս աթոռները բարապ դեսնել, այլ պետք է լեցվին։ Ձարաները իսկապես գերտան, փողոցներ են, ջամփաներ են, այլև այլ դեղեր են, գահավաքեն ժողովուրդ և գբերեն գլեցնեն սրահը։ Դագավին դեղ գար, գսե տակավորը, ետ գերտան շուգա, նորեն գպերեն և գլեցնեն, և հոն տակավորը գսկսի իր հարսանիքին և գսե ճշմարիտ գսեմ ցեզի, որ առաջին հրավիրյալները ինձի հետ այսու ջաշի սեղան պիտի չի նստին։ Ովքեր էին այդ առաջին հրավիրյալները։ Առաջին հրավիրյալները անոնք էին, որոնք աշխարհիկ կյանքով սպաղած էին։ Աշխարհիկ ընթացք ունեին։ Մորցած էին հավիտենականությունը, մորցած էին Աստծո առկայությունը, մորցած էին ողորմությունը, որ դերը ըսած էր, ես զոհ չեմ ուզեր,
այլ ողորմություն, այլ գաբրեին իրենց առօրյան, իրենց աշխարհիկ կյանքով։ Առաջին անգամ դերը աստարարեց, սակայն չլսեցին։ Աբա բացավ հարսանիքի դռները եւ ներս արավ անոնք, բոլոր անոնք, որոնք սկիզբեն հրավիրված չէին։ Բնականաբար այդ բաշտոնյաները, որոնք կացին ժողովուրդ բերելու Քրիստոսի առաքյալներն էին, որոնք կացին կարոզելու, իսկ այն ժողովուրդը, որ սկիզբեն ի վեր պատրաստված էր մտնելու առկայության, մերժեցին մտնել, ինչպես Հովաննու ավետարանիչ իր ավետարանը գսկսի ըսելով, եկավ իրենիններուն համար, սակայն իրենինները զինք մերժեցին, մնացի խավարի մեջ 10 գույսերու 5-ին նման, որոնց գանտեղները մարեցան, հավատք չմնաց իրենց մեջ, որովհետև օրենքի արդակին գեղևին գարչած էին և ոչ թե օրենքին բարոյական նգարակրին և մնացին դուրս։ Այսօր մեր դերը իր հրավերը գրգին գուղ է բոլորիս և գհիշեցնե, եթե դեկտեմբեր ամսվա ավետարանական հատվածներուն հետևինք, պիտի տեսնենք, որ ամեն գիրագի այսպեսի տրվակ մգա Ղուգասու ավետարանին կողմէ ներկայացված մեզի, որ մեզ կհրավիրե և կհիշեցնե, դարին կհասնի իր ավարտին, ով հավատացյալ, նախորդ դարվա մեջ ինչ ըրիր, եթե ճիշտ բաներ ըրիր, մդար հարսանիքի սենյակ, խրախճանքի մասնագից դարձար, եթե չկատարեցիր, ապա քեզի առիթ կուտա, որ ապաշխարես, ողորմություն կատարես, քու հաշիվներդ վերադեսության ենթարկես, քու դարվա առածներդ սրբակրես, ապա դառնալով մեզի այսօր նաև գսե, որ միշտ պատրաստ եղեք, որովհետև դարեմուտը շատ արագ կուկա, և տուն ինչ հաշիվ պիտի դաս Աստուծո։ Երբեմն կմտածեմ, երբ այս ցամաքամասին վրա եկա, կտեսնեմ, որ դեկտեմբեր և հունվար ամիսը մարդիկ խուջաբի կմատնվին, իրար գացնին։ Ինչու՞, որովհետև պետության հաշիվ պիտի ներկայացնենք։ Մեր դուրքերու, թաքսերու թուղթերը պիտի պատրաստենք, հաշիվ պիտի ներկայացնենք, իրար անցումի կսկսենք։ Բայց երբեք իրար անցումի չեն կսկսիր, կամ չենք ունենար, երբ գսկանք, որ մոտ է մեր մեկնումը այս աշխարհեն, որովհետև անագնգալ օրեն պիտի դեղի ունենա, ով մեզ մե պատրաստ է, ով ինքզինք պատրաստած է հավիտենական կյանքի ապաշխարությամբ, ողորմությամբ, վերադեսության ենթարկելով իր հաշիվները։ Այս գիրագիները, որ կան դեկտեմբեր ամսվա մեջ, մեզ կհրավիրե միշտ պատրաստ ըլլալու ամեն բանի, անագնգալներու, թե սպասված անագնգալներու և թե չսպասված անագնգալներու, որը անագնգալները երկու տեսակ են, կան սպասված և հաճելի անագնգալներ և կան չսպասված և անհանաջո անագնգալներ, բոլորին համարալ պատրաստ պիտի ելանք, որովհետև ամեն ինչ մեզի համար է, մարդոցս համար է։ Այսօր գիրագի 7 դեկտեմբեր, ինչ կհիշեցնե մեզի, քիչ մի հետև եթե երթանք, 37 դարիներ ետ երթանք, պիտի տեսնենք, թե 1988 դեկտեմբեր 7-ը մեծ երկրաշարժը դեղի ունեցավ Հայաստան աշխարհի մեջ։ Հազարավոր անմեղ մարդիկ զոհվեցան,
Անցյալ գիրագի հայր սուրբը կկարոզեր, երկու տեպք հիշեց ավետարանին մեջ են, երբ եկան Հիսուսի եսին, թե Սողոմոնի դաջարի պագին մեջ աշտարակ մգար, որում վրա չուրի խոշոր դագարմը հինցած էր և չէին նորոքեր։ Հանգարց աշտարակը պլավ, վրայի չուրի դագարը ինգավ 18 մարդ սպաննեց։ Աբա եկանսին, թե զոհասեղանին մեջ մարտասպանություն դեղի ունեցավ, որովհետև օրվա թագավորը Հերովդես գասկածամիտ մարդ մներ, նույնիսկ իր գինը և երկու զավակները սպանած էր այս թագավորը իր գասկածամտության պատճառով, որովհետև գասկածեցավ, թե գինը իր զավակները առաջ կդանի իր դեղ թագավոր ըլլալու համար, սպաննեց զանոնք, նաև լրդեսներ թրավ 4 կողմ, դեսնելու համար, թե եթե օդարականներ կան, որոնք կմտածեն հեղափոխություն անելու, իր դեղը թագավոր դառնալու, անմիջապես սպաննեցեք։ Եվ այդ օր գսե զոհասեղանին օդար երկրեն ուրիշ հավատացյալներ եկան, որոնք լուրա չունեին ինչ կանցնի կդառնա։ Հերովդեսի լրդեսները գարզեցին, թե հեղափոխականներ են, իսկույն հարձակեցան և սպանեցին մարդիկը, այդ օրը գսե զոհերու արյունը և այս մարդոց արյունը իրար խառնվեցան։ Այս լուրերը բերին Հիսուսի և ասին, թե այս մեկը արդյոք արդարություն է, արդյոք ասոնք մեղավոր են, անմեղ են։ Հիսուս դարձավ և ասավ բոլորին, եթե չապաշխարեք, բոլորը դան նույն ընթացքը պիտի ունենաք, ապաշխարության հրավիրեց։ Այսօր նաև ավետարանը գշարունակե իր օղակը գհրավիրե մեզ ապաշխարության։ 88-ին երբ երկրաշարժ տեղի ունեցավ Հայաստանի մեջ, բոլոր հայերը միացան, ոչ քույն մնաց, ոչ գաղափար, ոչ աջ, ոչ ալցախ, բոլորը մեկ բռունցքով հասան օգնության Հայաստանին։ Եվ բոլոր փլատակված դեղերը այսօր գառուցված և շինված են։ Սակայն այսօր ինչ կպատահի, հոգեշարժ կպատահի, հետևաբար երկրաշարժ և հոգեշարժ, որ մեկը դժվար է, բնականաբար հոգեշարժը գսեմ ես, որովհետև երկրաշարժը նյութական հարցերով գլուծվի, ետ կգառուցվի պլատակները, սակայն երբ ազգերու մեջ, ժողովուրդներու մեջ, ընտանիքներու մեջ հոգեշարժ դեղի կունենա, հոն վտանգը կսպառնա։ Հետևաբար աղոթենք, սիրելի հավատացյալներ, քիչ ետ հոգեհանգիստ պիտի ունենք երկրաշարժի զոհերուն, նաև այդ արդիվ աղոթենք բոլոր անոնց, որոնք հոգեշարժի ենթարկված են, իրենց հոգիները կշարժին և չեն գիտեր, թե ինչ կնեն։ Դերը ինչ ասավ խաչին վրա, զինք խաչողներուն, ներե ասոնց ով դեր, որովհետև չեն գիտեր, թե ինչ կնեն։ Այսօր նույն գացությունը կդիրե Հայաստանի մեջ, չեն գիտեր, թե ինչ կնեն, մարդոց հոգիներու հետ կխաղան, հետևաբար մեր աղոթներուն պետք ունին։ Հոգեհանգիստի ժամանակ նաև աղոթենք հոգեշարժի ենթարկվողներուն։ Այս է այս գիրագի օրվա պատգամը, դերը օրհնեցես հիմա Հավիդյանս Հավիդենից, ամեն։